Դեռ քիչ առաջ բացեցինք մեր ճակերտները վերջին մեր հյուրերի հետ կապված ու ներկայացրեցինք, որ խոսելու ենք Արցախցի հատկապես կանանց աջակցություն ցուցաբերող մի նախագծի մասին եւ կյանքի դժվարին իրավիճակներում հայտնված Արցախցի կանանց օգնելու համար Մողդուսյան արվեստի կենտրոնում նոր ծրագիր է մեկնարկել։ Այ թե ինչ ծրագիր, կիմանանք մեր հյուրերից։ Տաղավարում կարող եմ ասել աջակցություն եւ զորացում ծրագրի մասին ենք խոսելու եւ այս ծրագրի մասնակիցներ Աննա Սաֆարյանը Հադրութից եւ Լիլիա Գրիգորյանը Ստեփանակերտից այստեղ են, բարի լույս եւ գեղանկարչուհի Նաիրա Մուղդուսյան, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, բարի լույս։ Բարի լույս։ Մենք իհարկե այս ծրագրի մասին արդեն հասցրել ենք առավոտ լույսով եթերում պատմել, բայց քանի որ մանրամասները չգիտեինք, նաև հրավիրեցինք, որ իմանանք ու թերևս ներսեք դուք պատմել, ինչպես միտքը գացավ եւ ովքեր են մասնակցում։ Շատ լավ, ուրեմն այս ծրագիրը աջակցություն եւ զորացում մեր կանանց, այս ծրագիրը մեկնարկել է ապրիլ ամսից։ Ծրագրի շրջանակում մենք տալիս ենք հնարավորություն Արցախից Արցախի կանանց եւ նաեւ սահմանամերձ գյուղերում բնակվող մեր կանանց եւ աղջիկներին, ինչու՞ չէ նաեւ դժվարին իրավիճակներում հայտնված կանանց, աղջիկներին, պատանիներին, որպեսզի նրանք հաճախեն մեր դասերին եւ նոր հնարավորություն ունենան հմտանալու, նոր շնորներ ձեռք բերելու, նոր մասնագիտություն ունենալու եւ մեր կենտրոնում գործող արդեն իսկ գործող խմբակները ընդլայնվել են։ Այդ խմբակներն էին մանկական վոկալ խմբակը, այդ խմբակներն էին նկարչական խմբակը, կերամիկան եւ ահա այս ծրագրի շրջանակում նրանց միացած նաեւ մի այլ թիմ եւ այս թիմի յուրաքանչյուրը իր մասնագիտական հմտությունները փորձում է փոխանցել ահա մեր աղջիկներին եւ կանանց։ Դուրգի հետ աշխատելու հնարավորություն ենք տալիս, տվել ենք հնարավորություն ասեղնագործության խմբակ հաճախելու, այստեղ ուսումնասիրելու մենք մարաշի ասեղնագործություն եւ այլ կարեր նույնպես պետք է քիչ-քիչ սկսենք ուսումնասիրել, սովորել եւ նաեւ մետաքսանկարչության դասարանն ենք մեկնարկել, որտեղ նորից մեր աղջիկներն ու կանայք բոլորովին անվճար հիմունքներով հաճախում են եւ ստանում են նոր մասնագիտական հմտություններ։ Այստեղ պետք է նշեմ, որ մեր բոլոր ուսուցիչները վճարվում են, նյութերը տրամադրում ենք մենք եւ մեզ այս հարցում մեծապես օգնեց իրավապաշտպան Զարա Հովանիսյանը։ Նրա շնորհիվ մենք կարողացանք երամսյա այսպես նյութեր ձեռք բերել եւ մեր ուսուցիչներին վճարելու հարցը լուծել, իսկ ահա հետագան արդեն հանրային դրամահավաք են կազմակերպել, որպեսզի կարողանանք շարունակել, որովհետեւ ճիշտ է, արդեն արդյունք ունենք, այստեղ Աննան բերել է իր աշխատանքները, մենք ընթացքում կտեսնենք եւ այդուհանդերձ համարում ենք, որ 3 ամիսը բավական քիչ է լուրջ մասնագիտական կրթության համար եւ հույս եմ, որ պետք է կարողանանք գտնել Աննայից, քանի որ Աննան հաճախել է դասընթացների եւ արդեն բերել իր աշխատանքները, կխնդրեմ եւ ցուցադրել եւ պատմել, արդյոք 3 ամիսը բավարար է թե ոչ։ Այսպես նայում ես, արդեն գեղեցիկ նախշեր են։ Այո, սա մարաքշի ասեղնագործությունն է։ 3 ամիսը սովորողի համար բավարար է, բայց ինչքան սովորես, այնքան ավելի լավ, ինչքան շատ սովորես, այնքան ավելի լավ։ Ես հաճիկով եմ այս ամենը ասեղնագործում, այս ամենը անում, եւ սրա մեջ ես ոսենց ոգեշնչված, ոգեորված ամեն ինչ անում եմ, որ հասնեմ ինչ-որ հաջողության։ Կընտրեմ մյուս աշխատանքներ ցուցադրել։ Եվ ինձ հետաքրքիր է, երբևէ մտածել եք ասեղնագործությամբ զբաղվելու մասին, թե հենց այս կենտրոնում վերածելու մասին հետագա։ Չէ, տենց խորը, սենց խորասուզվել չէի մտածել, բայց հիմա արդեն մտածում եմ, որ կարող եմ խորասուզվել, ինչու՞ չէ նաև հետագայում զբաղվել այս ամեն ինչով։ Դառնա արդեն ոչ միայն հոբի, այլ նաև մասնագիտություն, իհարկե։ Ձեր օրինակը, քանի ամիս եք արդեն կուրսերին այս խմբակին մասնակցում եւ ինչ արդյունքներ դուք ունեք։ Եվ ինչ մասնագիտացում եք ընտրել։ Այո, եւ ինչ մասնագիտացում եք ընտրել։ Ճիշտն ասած, ես ուրեմն ես հետ պատերազմյան շրջանին անհրաժեշտ էր ուժեր հավաքել, ետ ոտքի կանգնել, նորից ապրել եւ արվեստը դրա լավագույն միջոցն է։ Ու երբ տեսա Մուղդուսյան կենտրոնի հայտարարությունը բացիկ արվեստի դասընթացների վերաբերյալ, անմիջապես գրանցվեցի ու ասեմ, առաջի տպավորությունս, երբ մտա արվեստանոց, շատ դրական էին, այնտեղ կար պատերը զարդարված էին Մարիամի նկարներով, յուրահատուկ շատ գեղեցիկ նկարներով, երեխաների ձեռքերով պատրաստված կավե աշխատանքներով, այսինքն այդ ստեղծագործական միտքը, այդ շունչը ամեն մի քարակուսի մետրում զգվում է, ու ես շատ մեծ ոգևորությամբ սկսեցի հաճախել, ասեմ, որ բացի արվեստը
ես դասընթացի շնորհիվ ոչ միայն նոր գիտելիք ենք ստանում, այլ փորձում ենք մեր մեջ գտնել այդ նորից վերականգնել այդ խաղաղությունը։ Նաև թերապիայի միջոց է, կարծում եմ, հատկապես ասեղնագործությունը, բատիկան, ինքնին երբ ժամեր է տևում, հա մի աշխատանք ավարտում տեսքի բերել, հանգստանում ես ու կտրվում իրականությունից գոնե մի քանի ժամ։ Բատիկ արվեստը մի քիչ ավելի համբերություն է պահանջում, որովհետև ինքը երկար աշխատանք է, կտոր, նախ պետք է պատրաստենք էսկիզները, հետո դրանք մեծացնենք մեր ուզած չափսերին, վերածենք, հետո դա տեղափոխենք արդեն կտորի վրա, ամրացնենք կտորը, սկսենք կտորի վրա աշխատանքը, ներկերի, հատուկ բացիկի համար ներկերի միջոցով։ Մենք դեր ընթացքում ենք, դեր պատրաստի գործ չունենք, բայց շատ ոգևորիչ է։ Իսկ երբ արդեն ունենան, հա, լուրջ աշխատանքներ, այդ ամենը ձեռք բերելու հնարավորություն կստեղծվի։ Միանշանակ ասեմ, որ ասեղնագործության խմբակում արդեն այդ փորձը ունենք, որոշ իրեր կարողացել ենք վաճառել եւ իհարկե հասույթը տրամադրվելու է մեր կանանց, փորձելու ենք զորացնել նրանց եւ խորհուրդ եմ տալիս բոլոր մեր հեռուստադիտողներին, ովքեր այս պահին մեզ հետևում են, եւ եթե առիթներ են ունենում, ինչու ոչ, օգտվեն հենց այսպիսի հնարավորությունից, հենց մեզ մոտից կարողանան ձեռք բերել իրեր, միանշանակ կգտնեն իրենց բնորոշ, իրենց ցանկացած, յուրօրինակ, երբեք չկրկնվող աշխատանքներ, եւ վստահ եմ, որ իրենք էլ արդյունքից գոհ են լինելու, մեր աղջիկներն էլ, կանայք էլ ավելի ոգևորվելու են եւ շարունակելու են մասնագիտանալ։ Ասեմ, որ ճիշտ է, մենք 3 ամսով ունենք այդ նախնական ֆինանսավորումը, բայց վստահ ենք, որ երբ կարողանանք նաև վաճառքի հանել մեր աշխատանքները, շարունակելու ենք նաև իրենց միջոցով իրենց կրթելու այս սկզբունքը։ Քանի որ խոսեցիք դրամահավաքի մասին, ինչ է իրենից ենթադրելու դրամահավաքը, ցուցահանդես, վաճառք նաև, թե այո, այդպիսի գաղափար եւս ունենք, եւ մեր առիթների ժամանակ իսկ Մողդոսյան արվեստի կենտրոնը պարբերաբար ստեղծում է մշակութային առիթներ, հանդիպումներ եւ այլն, կարողանում ենք առաջարկել, որպեսզի դրամահավաքին մասնակցեն մեր հյուրերը կամ ցանկացողները, եւ իհարկե նաեւ ինտերնետային հնարավորություն է դա մեզ տալիս, մեր Facebook-յան էջով ենք պարբերաբար տալիս հայտարարություններ, ասեմ, որ շատ ակտիվ են մեր քաղաքացիները եւ շատ բարբերական ծրագրում կանայք 15 հոգի են, երեխաների թիվը պարբերաբար փոխվում է, որովհետեւ տարբեր առաջարկություններ ունենք, երեխաները գնում են, գալիս են, այս պահին էլ մեր դասարանները բաց են, բոլոր ցանկացողները կարող են միանալ մեզ, եւ իրենք էլ արդեն, եթե համապատասխանում են մեր նշած այս վերը նշած հատկանիշներին եւ ուզում են սովորել, ստեղծագործել, ինչու ոչ, ինչպես նշեց Լիլիան, նաեւ հոգեպես խաղաղություն գտնել, արվեստը լավագույն միջոցն է դրան հասնելու։ Եվս մեկ անգամ հիշեցնենք, որ արվեստի կենտրոնի դռները բաց են ոչ միայն արցախցիների համար, այլ նաեւ սահմանամերձ գյուղերի բնակիչների եւ բոլոր այն կանանց համար, որոնք անկի դժվարին իրավիճակում են հայտնվել եւ ուզում են իսկապես մի քանի ժամով կտրվել իրականությունից եւ ստեղծել արվեստի գործեր, ինչու ոչ։ Այո, այնպես որ դուք էլ կարող եք միանալ, եթե անհրաժեշտություն է ձեզ համար նոր մասնագիտություն ձեռք բերել, նաեւ գիտենք, որ կան մայրիկներ, ովքեր հենց իրենց երեխաների հետ են այցելում ձեզ մոտ։ Այո, այդպեսի այլ խնդիր չի լինի։ Ոչ, խնդիր չենք ունենում, մեր դասերում ժամանակ հրախուսվում է նաեւ փոքրերի ներկայությունը, որովհետեւ գիտենք, որ դժվար է երեխաներին, մանավանդ եթե Արցախից են նոր են եկել վերջին շրջանում, եւ կազմակերպել երեխաների խնամքը եւ այլն, այնպես որ դա նույնպես մեզ մոտ խնդիր չէ, արվեստանոց է, բաց է, բոլոր նրանց համար, ովքեր սիրով են գալիս մեզ մոտ։ Այո, այնպես որ մեր հեռուստադիտողներն էլ կարող են միանալ ձեր մեծ ընտանիքին։ Սիրով համեցեք։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք ձեր այս գաղափարի եւ իրականացման համար, շնորհակալություն, որ կանգնացեք մեր կանանց կողքին, ձեզ էլ հաջողություն ենք մաղթում եւ իհարկե ուժ ու համբերություն բոլորիս, շնորհակալ եմ եթերին։